Շարունակենք մեր թեմայի հաջորդ բաժինը, որը կոչվում է գաղտնիք եւ բաժին 4-րդ։ Այո, մենք պետք է որոշ բացահայտումներ նայենք Տեր Հիսուս Քրիստոսի մասին, ինչ եմ ասում որոշ, որովհետեւ եթե բոլոր բացահայտումները կամենանք կարդալ այստեղից եւ խոսել դրա մասին, տարիներով տուն չենք գնա։ Ուրեմն դա որոշ բացահայտումներ մեր հնարավորության սահմաններում, մեր ժամանակի չափով։ Ուրեմն տեսնում ենք, որ Տեր Հիսուսի մասին ասեցինք բացահայտումներ կնայենք, որոշ չափով նաև որոշ բացահայտումներ եւ որոշ մեր պարտականությունները կամ պահանջները, որ մեր վրա դրված է։ Սրա մեջ մի անգամ ավելի մի քիչ ավելի խորանանք։ Ուրեմն բաժին 4-ի մեջ, գաղտնի թեմայի բաժին 4-ի մեջ կա մի հատված, որ ուզում եմ ձեզ համար կարդալ, Եսայ 42:1-9։ Բոլոր հատվածների վրա չեմ ուզում կանգնել, բայց եթե չկարդամ, ոնց որ միտքը, տեքստը չկարդամ, միտքը չի հասկացվի, արդեն հնարավոր է ոմանք մտածեն, գուցե այդպես չէր, բայց ինքը տեքստը դրա մասին խոսում է եւ այդ տեքստից մի հատուկ համարի վրա գիշենք։ Հայր Աստված ասում է Տեր Հիսուսի մասին. Ահա իմ ծառան, որին ես հաստատել եմ եւ իմ ընտրածը, որին հավանել իմ հոգին։ Գիտեք, սա կրկնվում է նաև Ավետարանի մեջ, որ հաստատում է, որ Հիսուսի մասին է. Ես իմ հոգին դրել եմ նրա վրա, նա իրավունք պիտի հանե ազգերի համար։ Ինչ է նշանում իրավունք պիտի հանե, այսինքն արդարացի թույլատրելի ճանապարհ բացի, այսինքն իրավունք, որ ազգերն էլ իրավունք ունեն ողորմությունից օգտվելու Աստծո։ Դրա համար ասում է, նա իրավունք պիտի հանի ազգերի համար, նա չի աղաք եւ նա ձայնը չի բարձրացնի եւ իր ձայնը լսել չի տա դրսումը, ջախջախված երեկը չի փշնի եւ արկայության պատրուկը չի հանգցնի։ Իրավունքը պիտի դուրս բերե ճշմարտությամբ։ Նա չի, այս համարը իհարկե չեմ ուզում նոր կտականի մասից էլ կարդամ Ավետարանը, սա գրված են, գիտեք։ Նաև նա չի տկարանա եւ չի թուլանա, մինչեւ որ հաստատե իրավունքը երկրի վրա։ Եվ կղզիները սպասում են նրա օրենքին։ Այսպես է ասում Տեր Աստվածը, որ ստեղծեց երկինքը եւ նրան տարածեց եւ ընդարձակեց երկիրը եւ նրանում հուսացը, որ շունչ է տալիս նրա վրա եղող ժողովրդին եւ հոգի նրա վրա գնացողներին։ Ես Տերս կանչել եմ քեզ արդարությամբ։ Իհարկե նրա մասին է, որ ասում է, ահա իմ ծառան։ Այդ իմ ծառայի հետ է խոսում, Հիսուսի հետ։ Ասում է, ես Տերս կանչել եմ քեզ արդարությամբ եւ բռնում եմ քո ձեռքիցը եւ քեզ պաշտպանում եւ քեզ պիտի ժողովրդի ուղտ շինեմ եւ ազգերի լույս։ Կույրերի աչքերը բանալու, բանտարկյալների բանտից հանելու եւ կապանքի տնից խավարի տան նստողներին, այսինքն լույս հանելու։ Ես եմ Եհովան, սա է իմ անունը, եւ ես իմ պատիվը ուրիշին չեմ տա, եւ իմ փառքը կուրքերին չեմ տա։ Եվ շարունակում է իհարկե, տեսանք վկայությունը, որ Ավետարանով հաստատվել է այս հատվածը, որ ես կարդացի, որ Հիսուսն է, եւ հայրը հետաքրքիր վերջում հայտարարություն է անում. Ես իմ պատիվը, չէ ինչ ասում, ուրիշին չեմ տա, եւ ոչ էլ իմ փառքը կուրքերին։ Աստծո պատիվը ո՞րն է։
պատիվ ընդհանրապես թե ուզ մարդ կանց մոտ անունի հետ են կապում։ Այդ մարդը իր անունով, այսինքն եթե ուզում են անարգել, նա անունն են տալիս, անարգում կամ պատվում են իր անունով են պատվում։ Կամ իմ փառքը, փառքը էլի փառավոր անուն, փառավոր գործեր, փառավոր ուխտեր եւ այլ եւ այլ։ Տեսնում ենք, որ Տերը խոսում է Հիսուսի հետ, Հայրը խոսում է իր որդու հետ, եւ վերջում ասում է, իմ անունը, իմ պատվի, իմ փառքը չէ, ոնց որ չեմ տա, ոչ կուրքերի, ոչ էլ ուրիշին, ուրիշ մեկին չեմ տա։ Բայց հետաքրքիր է, օրինակ ոմանք, որ ասում են, Հիսուսն Աստված չի, իբր թե։ Հարց եմ տալիս, ասում եմ, Աստված սուտ խոսում է, թե ոչ, ասում եմ ոչ, Եհովան սուտ խոսում է, թե ոչ, ասում եմ չէ, նա ինքը ասես, չէ, իմ պատիվը չեմ տա, պատիվը հենց առաջին անունի հետ է կապված, փառքը, փառավոր անունը, ուրիշի չեմ տա, հեզա, ուրիշ հատվածներում են, ուրիշ կհանդիպենք իհարկե ավելի պարզ, Եթե ասում եմ Աստված դու ընդունում ես որ սուտ չի խոսում Եհովան, ասում եմ այո հաստատ, ասում եմ իսկ ինչպես եղավ, որ նա իր անունը փրկիչ անունը տվեց Մարիամից ծնվածին։ Հիմա պետք է ընդունես կամ սուտ խոսեց, կամ էլ այդ ծնված Աստված էր մարմնով, մարմնի մեջ։ Եթե ասես սուտ խոսեց, էլ իրենց պաշտամունք ամբողջը ջուրն են գցում, որ Եհովա են իբր պաշտում, որ ասեն, Աստված սուտ չի խոսում, ուրեմն Հիսուսին պետք է երկրպագեն, թե Աստծո անուն կա նրա վրա, այդ անունը ոչ թե մարդը դրեց, այլ Աստված դրեց, Մատթեոսի առաջին գլխում ասում է, որդի գցնի եւ նա անունը Հիսուս կդնես, այսինքն փրկիչ։ Հնարավոր է մարդիկ վերցեն ինչ անուն ուզեն իրենց երեխաների վրա դնել, ու շատ շատ ազգերի մեջ այսօր շատ մարդիկ կան, որոնց անունը Հիսուս է, բայց մեկ անձ կա, որի համար Աստված ասաց նրա անունը Հիսուս դրեք, ուրիշներին չէ։ Ուրեմն ուզում եմ շարունակել, նորից նույն միտքը դեռ կնայենք 43-րդ գլխում 8-13-ն եմ ուզում կարդալ ձեզ համար, ասում եմ, հանեցեք կուր ժողրդին, որ աշքեր ունեն և խուլերին, որոնք ականջներ ունեն, բոլոր ազգերը ժողվին մեկտեղ և ժողրդները հավաքվեն, ով կա նրանցու, որ սա իմացն է, և առաջին բաները մեզ լուր տա, թող բերեն իրենց վկաներին և արթանան, և մարդիկ լսեն և ասեն ճշմարիտ է։ Դուք իմ վկաներն եք, սա որ խոսքն է ավետարանում, հիշում եք, Մատթեոսի 28-ի, 18-ից 19-ը 20 և ամբողջ տեքստը, բոլոր ազգերը աշակերտեցեք և մկրտեցեք հոր որդու և Սուրբ Հոգու անունով, ասենքն վկաներ, դուք իմ վկաներն եք, Եվ գնացեք ու մետ խոսացեք ժողրդին, աշքեր ունեցողին, որ չեն տեսնում, խուլերին, որոնք ականջ ունեն, ասկը կբացի Աստվածնանց ականջը և աշքերը, և կսկսեն տեսնել, բոլոր ազգերը ժողվին մեկ տեղ, ասկը տիրոչ պատգամներ 28-րդ գլխի Մատթեոս, բոլոր ազգերին աշակերտեցեք, Ասենք ես պատգամը տվեց, և ինչ ասում, դուք իմ վկաններն եք, ասում է Տերը 10-րդ խոսքում, և իմ ծառան, որին ես ընտրել եմ, որպեսզի դիտենաք, բայց այստեղ ուշացնում դարձեք, արդեն Եզակի չի խոսում, դու չի խոսում, դուք գիտենաք, դու գիտենաս չէ, արդեն այս խոսքը Հիսուսին չի վերաբերվում, նա մյուս ծառաներին է վերաբերվում, ասենք վկաներին, ընտրյալներին, Եվ պետրոս իշմ եք, որ խոսց գործկարը եմ, և գործկարը կրոս տասում ասմա,
Աստված հարցում տվեց Հիսուսին Կորնելիոսի տանը եւ մեզ նախորոք որոշած վկաներից հայտնեց նրան որպես հարցն առած։ Ու շարունակում է իհարկե այնտեղ դեր գործ կարակելուց կարդալ եւ ինչ ասում։ Ասում է իմ վկաները ասում է Տերը եւ իմ ծառան որին ես ընտրել եմ որպես գիտենակ եւ հավատակ ինձ եւ հասկանակ որ ես եմ ինձանից առաջ մի աստված չկազմվեց եւ ինձանից հետո էլ չի լինելու։ Ես եմ Եհովայ։ Այստեղ արդեն ուրիշ ձև է խոսում։ Այնտեղ երբ որ Հիսուսի մասին էր խոսում, ուշացում դարձեք 42-ում, ես եմ Եհովան։ Եհովան որոշալ հոդն է, գիտեք։ Ես եմ Եհովա։ Իսկ այստեղ Եհովա չի ասում, ես եմ Եհովայ։ Ձեր մոտի գրքերով կարող նայել։ Այսինքն այնտեղ եզակի էր խոսում, ես եմ Տերը, Եհովա նշանակում է Տերը, Յահվե։ Իսկ այստեղ ես եմ Տերք։ Որտեվ Սուրբ Երամիաստության անունից է խոսում, այսինքն արդեն Սուրբ Երամիաստությունն է այս որոշումը տվել։ Ին վերջին 7 տարա կոչվում անունը այդ վերջավորությունով հոգնակի թիվ է ցույց տալիս գոյականի։ Ոնց Աստված, այնտեղ ոնց ասի, ես եմ Աստված, իսկ դե ասի, ես եմ Աստվածք։ Ես եմ Եհովա, Եհովան, եւ ես եմ Եհովայ։ Ինձանից շոգ փրկիչ չկա, ես իմացի եւ փրկեցի եւ լուր տվի, եւ մի օտարը չկա ձեր մեջ, դուք իմ վկաներն եք, երկրորդ անգամն է ասում։ Ասում է Տերը, որ ես եմ Աստված, նաեւ վաղուց վեր ես նույն եմ, եւ չկա իմ ձեռքից փրկող, որ ես գործեմ, ով է որ արքիլ է։ Ես նույնն եմ, վաղուց վեր, նոր հետո չի դառնում Երամիաստություն։ Հենց սկզբից Երամիաստությունը իր սիրո օրենքն էլ ապացուց, Աստված սիրում է իր ընկերին իր անձի պես։ Աստված այն օրենք։ Դուք իմ վկաներն եք։ Այսպես է ասում Տերը, ասում է, շանագում 14-ը, ձեր փրկիչը, Իսրայելի Սուրբը, եւ շանակում են, ձեր պատճառով ես եմ առը, են եմ առը։ Այսպես է ասում Տերը, ձեր փրկիչը, ուշացում դարձում եք, խոսողը Տեր է եւ փրկիչ։ Սակայն ժամանակներ լռումը հասնելով մի որդի ծնվեց Մարիամ կույսից, որ Աստուծո հրաման եղավ նրան կոչեն փրկիչ։ Պատկերացնում եք, այսինքն ի՞նչ է կատարվում, Աստված Սուրբ չի խոսում, Աստված ասում է, իմ պատիվ է, իմ փառքը, ուրիշ չեմ տա, ես փրկիչը փառավոր, Աստուծո փառքի փառավոր անունն է, Աստուծո պատվավոր անունն է, Տերը, Աստված Տեր է, նրա Տեր լինելը նրա համար պատիվ ու փառք է։ Բայց հետաքրքիր է, որ ի՞նչ կատարվեց, Աստված այդ անունը դրեց մարդուս ծնված մեկի վրա։ Հետագայում իհարկե բացահայտում է, ես կարդացել մի առաջին Տիմոթեոս 3:16, ասում է, Աստված հայտնվեց մարմնում։ Ոմանք բառախաղ են անում, ուզում են իբր թե դա Աստված չի գրած, բնագրում գիտեք ինչ է, Աստված, որքան որ հիշում եմ, հունարենում Թեոս, բայց մարդիկ, որպեսզի ամբողջ չգրեն, կիսատ են գրում, մի երկու տառով կամ երեք տառով են գրում Աստված անունը, որը նաև նման է այս
Դերանունին նա։ Նա դերանունին։ Մարդը կարող է կարդալ Աստված հայտնվեց մարմնում, կարող է նաև կարդալ նա հայտնվեց մարմնում։ Բայց հետաքրքիր գիտեք ինչ է։ Այդ դերանունը միայն այդ դերանունը, այդ հատուկ տեղերում դերանունը։ Հիմիկվա թարգմանիչների նման չեն, ամեն դերանունները մեծատառ են սարքի, շատ տեղեր չեն հասկացել Սամոսներում եւ այդտեղ որ դա էլ է Աստծո վերաբերում, փոքրատառում են գրել։ Դրա համար ինչպես որ Աստվածաշունչն է, այդպես մարդ պետք է թարգմանի։ Ոչ թե եկեք բոլորը մեծատառ սարքենք ու կորցնում են մտքերը։ Եվ ինչ է կատարվում։ Այդ դերանունը մարդիկ, երբ որ Աստված անունը կրճատ էին ասում, դերանունի պես էին ասում, մեծատառով էր միշտ գրվում հունարենում։ Այս անգամ նորից մեծատառով է։ Կարող ես ասել գրված է, Աստված հայտնվեց մարմնում։ Ոչ մեկ չի կարող վիճել, ասել, չէ, պետք է դերանունը հասկանաս։ Ուզում ես դերանունը հասկացի, բայց որակները Աստվածային են։ Ոմանք կա, ինչ որտեղ հակառակորդները բնագրի այդ տեղը ցույց են տվել եւ նրանք հակառակվում են այդ համարով, իբր թե շարունակություն կա։ Ուրեմն ինչ է կատարվում, ասում է, ես եմ ձեր տերը, ձեր փրկիչը, սա է ուշացում դարձել, ասում է, 11-ում ես եմ Եհովա եւ ինձանից ոք փրկիչ չկա։ Ես իմ անձի եւ փրկեցի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ այո, այստեղ որպես ճշմարիտ Աստված, Աստված չի սխալվում, նա պատահական անուն չդրեց այն, ինչպես ասեմ, մարդու վրա, որը ծնվեց Գույս Մարիամից։ Եվ ես ուզում եմ իհարկե նորից շարունակել 44-րդ գլխից Եսայի հենց 44-ի 6-րդ համարը ասում է. Այսպես է ասում Տերը, Իսրայելի թագավորը եւ նրա փրկիչ զորած Տերը. Ես եմ առաջինը, ես եմ վերջինը եւ ինձանից ոք Աստված չկա։ Ասենք բազում անգամ Աստված այս պնդումը անում է. Ինձանից ոք Աստված չկա։ Մեկ երբ որ կարծում ես հայտնության 1:17-ը, տեսնում ես ինչ է ասում այս անունը տիրոջ կամ կոչումը վերցնում է իր վրա Տեր։ Հիսուսը ինչ է ասում, ասում է 17-18-ը կարդամ, և երբ որ տեսան նրան, Հովանեսն է ասում, մեռածի պես ընկան նրա ոտների առաջին, և նա իր աջ ձեռքին վրա դրեց և ասեց ինձ, մի վախեցիր, ես եմ առաջինը և վերջինը, գուցե ոմանք ասեն, Աստված է խոսում, այո, Աստված է խոսում, բայց որպես ավելի ապացուցվի, որ հենց այդ Աստված, այդ խոսողը Հիսուսն է, ասում է, ես եմ առաջինը և վերջինը, ես և կենդանին, և ես մեռած է, և ահա կենդանին եմ հավիտյանս հավիտյանը, ամեն, և ունեմ դժոխքի և մահի բանալիները, շարունակում է, այստեղ Եհովան ասաց, ես եմ առաջինը և վերջինը, այնտեղ Հիսուսը և ապացուցում է, այն անձը, որը մեռավ, և մանանդ հարություն առավ։ Ուշացում դարձնում եք, մեռավ և հարություն առավ։ Եվ նորից, երկրորդի ութում նորից էլի նույն Աստվածային որակն ու վկայությունը վերցնում է իր վրա։ Առաջինը և վերջինը, ասիկ ոչինչ չկար, նա կար, ամեն ինչ նրանով սկսվեց և ամեն ինչ նրանով վերջանալու է։ Ինչպես մեր Աստված երգի մեջ է, չէ ասում, ամեն գոյերը գոյություն ունեցող գոյականները, ուզում է հոգի լինի, ուզում է շունչ լինի, ուզում է անշունչ լինի, քար լինի,
անհոգի քար լինի նրանով են իրենց կյանքի սկիզբը առնում եւ նրանով են իրենց ավարտին հասնում Ուրեմն այս անձը Հիսուսն է ոչ թե միայն Հիսուսը Սուրբ Եռամիասնությունը Աստված ձեզ օրհնի պահի եւ Աստված էլի վկայություն ունի Հիսուսի մասին օրինակ գործքի 5:33-32-ը կարդամ, բայց այստեղ Եսայ մարգարությունից հիշեք շատ ժամանակ ասում է ես եմ Տերը, ես եմ Փրկիչը։ Իհարկե շարունակության մեջ 43-ում ասում է, որ ձեզ պետք է առաջնորդեմ։ Ես ձեզ պիտի առաջնորդեմ, այսինքն ես եմ ձեր առաջնորդը։ Իսկ գործ կարակելությում հետաքրքիր նորից Աստված թույլ է տալիս իր սուրբերին, որպեսզի այս վկայությունը ասեն գործքի 5:33-32-ը։ Ուրեմն ինչ որ հրաշք էր կատարվել, գործողություն էր կատարվել առաքյալների ձեռքով, բոլոր պատմությունը չեմ ուզում կարդալ, եւ մարդկանց, այսինքն աշակերտներին, այդ վկաներին Քրիստոսի կանգնեցրել էին պատասխան տալու։ Մի փոքր վկաների մասին կարդա ասեմ, նայեք, ոմանք ասում են, մենք օրինակ Եհովայի վկա ենք։ Ասում եմ դուք սուտ եք խոսում։ Դուք վկա չեք։ Հենց այդ անունը ինքը հակառակում է ձեզ։ Դեր ասում եմ ինչ որ տեսակ, ինչ որ լսեցիք, վկա եք։ Հովանեսին ինձ հայտության մեջ ասում է ինչ որ կտեսնես, կլսես, թե ներկայի, թե ապագայի համար գրի, վկայի։ Հիսուսը աշակերտներին ասում է, դուք իմ վկաներն եք։ Եսայի մեջ ասում է, դուք իմ վկաներն եք եւ Հիսուսի փրկագործության մասին է խոսում։ Եթե դուք Հիսուսի վկան չեք, ինչ եք վկայում ժողովրդին, ինչ։ Մի բան, որ չեք տեսել, պատկերացրեք դատարան են գնացել, մի մարդ ինչ որ գործ արել, վկա կա, մեկ ասում է ես, արի առաջ, ինչ ես տեսել, ոչ մի բան, մի բան լսել ես, ոչ մի բան, բայց ինչ ես եկել ստե վկա կային է, դուք Եհովայից ինչ եք տեսել, ինչ եք լսել, բայց մենք Հիսուսից տեսնում ենք, լսում ենք, փրկավոր, փրկիչ, ասում սա է, ես եմ փրկիչ, որ փրկում եմ, այսինքն փրկագործությունը պետք է տեսնեք եւ վկայեք, եւ Տերն էլ ասում, ինչ որ լսեցիք, ինչ որ սովորեցիք, ինձանից հասկացաք, գնացեք ազգերին սովորացրեք եւ մկրտեք հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով, ահա վկա, դուք ինչ եք տեսել, ինչ եք լսել, Եհովայից, ոչ էլ Եհովայի ձայնն եք լսել, ոչ էլ նա պատկերն եք տեսել, որ Իրանց ուսմուկ ես հակառակում է, ասում է հրաշքները աստուս չեն, մարգարությունները աստուս չեն, բա ինչի վկան եք դուք, ոչ մի բանի, սուտ վկա, ուսմունքը ինք հակառակում է տանունին, նրանք ասում են երազները չարից են, տեսիկները չարից են, բժշկությունները չարից են, հրաշքնշանները չարից են, դելա որ ոչ մի բան չես տեսի աստուց, ինչի վկան ես դու։ Աստված ձեզ պահի, չարից էլ կա, մարդ պետք է զանազանի, այն ժամանակից էլ չարից եղել են սուտ մարգարություններ, հիմա էլ կան, Պետրոս ասում է, լսել եք, որ նրանց մեջ սուտ մարգարներ կան,
Ձեր ժամանակը սուրբ վարդապետներ կլինեն եւ Հիսուսին ասա սուրբ մարգարե եւ սուրբ Քրիստոսներ անգամ կլինեն։ Ո՞նց չի նշանակում Աստված էլ վերացավ։ Տերը ձեզ օրհնի։ Ուրեմն ինչ ասում մեր հայրերի Աստվածը Պետրոս ասում է հարություն տվեց Հիսուսին, որի դուք փայտից կախած սպանեցիք։ Աստված նրան առաջնորդ եւ փրկիչ բարձրացեց իր աչքովը, որ Իսրայելին ապաշխարություն եւ մեղքերի թողություն տա։ Եվ մենք նրա վկաներն ենք այս բաների համար, եւ Սուրբ Հոգին էլ, որ Աստված իրեն նազանդվողներին տվեց։ Դուրները չեն գալիս, բայց Տերը Պետրոսի բերանով ասեց. Այն Հիսուսը, որին դուք մատնեցիք, սպանեցիք, Աստված նրան առաջնորդ եւ փրկիչ բարձրացրեց։ Նրան մեռնելուց հարություն տվեց, որի վկաները մենք ենք։ Այսինքն այն անունը, որ Եհովան ասել էր, իմ անունն է, ես եմ այդ փրկիչը, հիմա Աստծո ծառաները ասում են, այդ փրկիչը հենց Հիսուսն է։ Դրա համար ասում եմ, այն Եհովան, որին դուք չեք ճանաչում, նա եկավ ինձ համար խաչվեց։ Եհովաներից մեկը։ Միասին Եհովային է, Տեր, հայրն էլ է Տեր, որդին էլ է Տեր, Սուրբ Հոգին էլ է Տեր։ Բայց նրանց այդ Տերերից մեկը Հիսուսը եկավ եւ ինձ համար խաչվեց, այդ եռամիասնությունից մեկը։ Շարունակում եմ, Աստված ձեզ օրհնի, շատ հետաքրքիր հատված կա, օրինակ Եսայ 48:14-ից եմ ուզում կարդալ ձեզ համար, ավելի պարզ էլի վկայում է Հիսուսի մասին։ Ուրեմն, ամենքդ ժողովեցեք ու լսեցեք նրանից, որն էլ իմացել է այս բաները, Եհովայի սիրածը պիտի կատարեն նրա կամքը։ Եվ ես շարունակում եմ նույնիսկ 14-ը կարդացի, իհարկե մի հատուկ հայտնություն ասում, Բաբիլոնում եւ նրա բազուկը քաղդեացիների վրա, ես եմ խոսել եւ նրանք կանչել։ Արդեն ուշացում դարձեք, հայրը խոսում է Հիսուսի համար, Հիսուսին, ասում է, ես եմ կանչել նրան, որ գործ կատարել Բաբիլոնում եւ քաղդեացիների երկիրը։ Եվ հիշում եք, երբ որ հայտնությունը եղավ, չեմ ուզում արդեն շատ հատվածներ կարդալ ժամանակի համար, այս վկայությունը հիշել, շատ եմ կարդացել ժողովրդին, ասում է, խորհրդով մեծ Բաբիլոն, հիշում եք։ Բայց այդ օրերը Բաբիլոն չկար, հիմա էլ չկա, որպես թագավորություն կամ քաղդեացիների թագավորություն չկա, խորհրդով, այսինքն այդ ժամանակ ինչպես դա էր, որ հակառակում էր Աստծուն, շատ ժամանակ, հիմա, բայց այդ կարծես թե այդ հոգին, այդ ոգին պահվում է մինչև աշխարհի վերջը, ուրիշ անով, բայց Աստու առաջ Բաբիլոն է։ Եվ այդ Բաբիլոնի մեջ է գալիս գործելու այն, նա կամ ասենց ասած, ումը որ Տեր ասում է, ես կանչել եմ նրան, ես եմ խոսել եւ նրան կանչել էլ, եւ նրան բերել են, եւ նրա ճանապարհը պիտի հաջողվի, մոտեցեք ինձ, լսեցեք այս բանը, ես ծածուկ չեմ խոսել առաջուց, սա լինելու ժամանակից ի վեր ես այնտեղ եմ, եւ հիմա Եհովայ Տերն է ինձ ուղարկել, ուշացում դարձեք, ուշացում դարձեք, մեկը Աստծուց լսեց եւ հետո պատասխան է տալիս, ուղարկված է, ուշացում դարձեք, ես նրան կանչել եմ, հիմա ուղարկված է, ինչ ասում, Եհովայ Տերն է ինձ ուղարկել եւ նրա հոգին,
Հայրը եւ Սուրբ Հոգին են ինձ ուղարկել։ Շարունակության մեջ կտեսնեք ով է այս անձը, հրեշտակ չի, սորական անձ չի։ Նորից կարդամ 16-ից, Հայրը խոսում է իր կանչածի մասին, ով որ ումը որ կանչել է եւ դրել է որ նա իր ճանապարհում հաջողվի։ 16-ից արդեն խոսում է այդ կանչվածը, այդ ուղարկվածը, որ Աստված նրան ուղարկել է գործի։ Մոտեցեք ինձ, լսեցեք այս բանը։ Ես ծածուկ չեմ խոսել առաջուց, սա ինչ խոսքի նման է, որ հիսուսին կանչեցին պատասխանատվության, ասել ես ծածուկ չեմ խոսել, հայտնապես եմ խոսել բոլորին։ Սա լինելու ժամանակից ի վեր, ես այնտեղ եմ, եւ հիմա Եհովա Տերն է ինձ ուղարկել եւ նրա հոգին։ Սա Հայրը չի խոսում, Սուրբ Հոգին էլ չի խոսում, մեկ ուրիշ անձ է խոսում։ Հետո հեզա տեսեք ինչ ասում այդ ասողը, որ ասում է Եհովա Տերն է ինձ ուղարկել եւ նրա հոգին, ով է սա։ Այսպես ասում Տերը, Տեր Հիսուսը, մեկը, որը Տեր է, աստվածային չափանիշներով է խոսում, քո փրկիչը, այսպես է խոսում Տերը, քո փրկիչը, Իսրայելի Սուրբը, երրորդ անունն է դնում իր վրա, ես եմ քո Աստվածը, ուշացում դարձրա, ես եմ քո Տերը, ես եմ քո Փրկիչը, ես եմ այդ քո Սուրբը, ես եմ քո Աստվածը, չորրորդ, ով է ասում սա։ Հայրը չի ասում, Սուրբ Հոգին չի ասում, թե Հայրն էլ է Աստված, հարցը մերժման մասին չի, բայց կոնկրետ ուզենք իմանանք ով է խոսում, երրորդ մի անձ, որը ասում է ինձ ուղարկել է Հայր Աստվածը, Սուրբ Հոգին, Եհովան է ինձ ուղարկել եւ Սուրբ Հոգին է ինձ ուղարկել։ Ես եմ քո Տերը, քո Փրկիչը, Իսրայելի Սուրբը, քո Աստվածը։ Ուշացում դարձեք, որ քեզ սովորեցնեմ օգտակար եղողը, որ քեզ առաջնորդեմ քո գնալու ճանապարհումը։ Աստված ասում, ես քեզ առաջնորդեմ քո գնալու ճանապարհումը։ Պետրոսն ինչ ասեց, Աստված նրան առաջնորդ եւ Փրկիչ տվեց մեզ։ Հիշում եք, ասիկա սրանով հասկանում ես, առաքյալը ինչքան լցված է Սուրբ Հոգով, Սուրբ Հոգու բոլոր մտքերն է, բոլոր անանց բերանի խոսքը ամբողջովին Սուրբ Հոգու միտքեր։ Ճիշտ այսպես է խոսում Պետրոսը, որ նա առաջնորդ եւ Փրկիչ դրվեց Հայր Աստծո կողմից։ Շարունակության մեջ ասում է, երանի թե ուշադրություն անեիր իմ պատվիրաններին, այն ժամանակ գետի պես պիտի լիներ քո խաղաղությունը եւ քո արդարությունը ծովի ալիքների պես։ Եվ շարունակում է իհարկե, ես ընդհանրապես Հիսուսի մասին բացահայտումն եմ ուզում կարդալ, սրա վրա չեմ ուզում նախ նայել, թե ինչ օրհնություն կունենաս կամ ինչ հետևանք կլինի ընդունելուց չընդունելուց, հետո կխոսեմ սրանց մասին իհարկե։ Բայց տեսնում եք, որ խոսում է, ասում է այն անձը, որին Աստված Փրկիչ ուղարկեց, առաջնորդ ուղարկեց, ինքն իր մասով, ես եմ քո Աստվածը։ Այդ անձնավորությունը, երրորդ անձնավորությունը նույնպես Աստված է, ոչ թե միայն Հայրը, ոչ թե միայն Սուրբ Հոգին, այլ նաև ինքը, Աստված է։ Ուրեմն, ուզում եմ շարունակեմ, սիրտս լցված է տիրոջ խոսքով, ուզում եմ խոսեմ, բայց ժամանակի համար վախենում եմ դուք հոգնեք, հա, խոսեմ, շարունակեմ, թե թողենք մի անգամ։ Աստված ձեզ օգնի։ Լավ, իհարկե
նորից հիշեցնեմ առաջին դիմերս երկի տասից, որ աստված հայտվեց մարմնում, արդարացավ հոգով, եվ այլ, չեմ դրա վրա առանձին կանգնենք, ասենք շատ բացահայտումներ կան, որ ասում են Հիսուսն աստված է։ Հռոմեացիների 14-րդ գլխում հետաքրքիր վկայություն կա, հիշում եք, հայտության մեջ Հովանեսին Տերը ինչ ասեց, ասեց, ես եմ առաջին և վերջինը կենթանին, որ մեռած է և հարություն առա, հա, հիշում եք, և նորից 14-րդ գրխում հռոմեացիների Տերը այսպես է ասում, որ խոսում է նախ Հիսուսի մասին, որ հանդիմանում է Պողոսը, խրատում է մարդկանց, որ իրար մեջ վեճեր ունեն, մեկ ասում է օրը-օրից է ավել համարում կամ հավասար է անվանում, մեկ ես ուտում է, մեկ են չի ուտում, բայց Պողոսը հանդիմանում է, դրա վրա չեմ ուզում պարզել, թե ով է ճիշտ, ով է սխալ, Պողոսը ինչ ասում, բայց Պողոսը ասում է 7-րդ խոսքում հանդիմանում է նրանց, ինչու եք այսպես անում, ասում է, որովհետև մեզանից ոչ ոք իր համար չի ապրում, եվ ոչ ինքն իր համար չի մեռնում, որովհետև թե ապրենք, տիրոջն ենք ապրում, և թե մեռնենք, տիրոջն ենք մեռնում, ուրեմն թե ապրենք և թե մեռնենք, տիրոջն ենք, որովհետև նույն իսկ նրա համար էլ Քրիստոսը մեռավ և կենթանացավ, որ մեռնելի և կենթանների վրա տիրե, ուշացում դարձեք, Քրիստոսը, Քրիստոսը անունը տանց, ասենք այն Տերը, որ ասում է թե մեռնենք, թե ապրենք, տիրոջն ենք, նա Քրիստոսի համար է խոսում, ուրիշի համար չի խոսում, հետաքրքիր է Յովայի վկաների թարգմանած գիրքը բերեցին տվինից, իրանց հետ խոսում էի, այսա, այստեղ ճիշտ է թարգմանած, այս տեղերը, որտեղ որ բնագրից հասկանում են Աստծո համար ասված Տեր բառն է, բռնել են Տեր չեն գրել, գրել են Եհովա, իբրեւ մարդիկ չհասկանան Հիսուսի համար է, սա Եհովային մեռնենք, թե ապրենք, Եհովայինն ենք, որտեղ ասում են տիրոջն ենք, մեկ ասեցի, բայց դուք իբր հակառակվել եք, ավելի եք հաստատել, որ Հիսուսն աստված է, ձեր ուսմունքին հակառակ թարգմանություն եք արել, ոնց, նայե, դու գրել եք այսպես, որտեւ եթե ապրենք Եհովային ենք, համար ենք ապրում, և եթե մեռնենք, Եհովայի համար ենք մեռնում, ուրեմն թե ապրենք, թե մեռնենք, Եհովային ենք, որտեւ նույնիսկ ինքը նրա համար էլ Քրիստոսը մեռավ և կենթանացավ, այս Տերը, այդ Եհովան, որ դուք ասում եք, որ հենց ինքը Քրիստոսն է, այն Եհովանը, որ մեռա, որ Քրիստոսն է, ոչ մի մեռավ արդյուն առա, ապշած նայում են աշկերիս, այս, ոնց լինի, ոնց ասում են ծրմրեն, չի ստացվում, ոտե Աստծո իմաստունը ավելի մեծ է, շարունակենք, բայց դու ինչու համար ես դատում քո եղբորը, բայց դու ինչու համար ես քո եղբորն անարգում, որտեղ ամենքս Քրիստոսի ատեյանի առաջ կկանգնենք, ուշացում դարձեք, չի ասում տիրոջ, որ մենք ասում գուցե Քրիստոսի համար չէր ասում, նախ վերևում արդեն ապացուց Քրիստոսին, և այստեղ է նորից կրկնում է Քրիստոսյան, մենք բոլորս Քրիստոսի ատեյանի առաջ կկանգնենք, դու ինչ ես սխալ ապրում, և շարունակություն նայք, որովհետև գրված է, ես կենթանի եմ, ասում է Տերը, Հայր Աստված չի մեռը, որ ասի հիմա կենթանի եմ արդեն, ես որ մեռա և ահա կենթանի եմ, Սուրբ Հոգին չի մահացել, որ ասի ես կենթանի եմ, որտեղ ասում է, նա մեռա, որ մեռելների և կենթանիների վրա տիրի, և ասում է, մենք Քրիստոսի ատեյանի առաջ կկանգնենք, որովհետև Տերն այսպես է ասում, ես կենթանի եմ, ասենք մեռած չեմ մնացել, ասում է Տերը, որ ամեն ծուղ ինձ պիտի կրկնվի և ամեն լեզու խոստովան լինի Աստծուն, մի քիչ հայերենը լավ չի թարգմանած այս հատվածը, ասինքն, որ ամեն ծուղ ինձ կրկնվի,
սա պարզ է եւ ամեն լեզու խոստովանի որի սիրո աստվածն է խոստովան լինի աստծուն յանի ում առաջցեն կեն իշտեմ այդ անձ աստվածը ուշացում դարձնում եք այդ անձ աստվածը հիշում եք օսացիների թղթից կարդացինք անցած երկու անգամ գուցե երրորդ անգամ չեմ հիշում երրորդ բաժնի մեջ էլ ասեցինք բայց ուզում եմ նորից այս հատվածը կարդալ եւ անցնել առաջ ուրեմն կողոսացիների 1:27-ում ասում է որոնց աստծո կամենալով վերում ասում է իսկ հիմա հայտնվեց իր սուրբերին սուրբերի մասին ասում է որոնց աստծո կամենալով ցույց տա թե ինչ է այս խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսներում որ է քրիստոս ձեզանում այն փառքի հույսը եւ երկրորդի 2-3 երրորդ խոսքում ասում է որոնց սրտերը մխիթարին սիրով միացած եւ կատարյալ իմաստության միության հասնեն մխիթարության իմաստության հասնեն եւ ինչ ասում սիրով միացած եւ կատարյալ իմաստության ամեն ճոխության հասնեն այսինքն աստծո եւ հոր եւ քրիստոսի խորհուրդը իմանալու որի մեջ ծածկված են իմաստության եւ գիտության ամեն գանձերը Քրիստոսի հոր եւ Քրիստոսի խորտը գաղտնիքը իմանալու եւ իհարկե հիշում եք Ռոմացիներին որ ասում ենք գաղտնիքը հենց ինքը Քրիստոսն է Քրիստոս ինքը գաղտնիք է հենց եղել հիմա էլ է գաղտնիք որտեղ շատերը չեն կարողանում հասկանան չեն կարողում իմանալ որտեղ Աստված է ծածկել օրյան չի սիրում, իրան չի հավատում, նրանցից ծածկված է։ Ոչ թե միայն մարդկանց համար էր գաղտնիք, հրեշտակների համար էլ էր գաղտնիք։ Նախ եթե Աստված ինքը չբացահայտեր իրան, ոչ մեկ չէր, Հիսուսին ինքը ասես, չէ՞, Մատթեոսի 11-ում, ոչ ոք չի կարող հորը ճանաչել, բայց միայն որդին, ոչ ոք չգիտի ով է հայրը, բայց միայն որդին, Եվ ոչ ոք էլ չգիտի, թե ով է որդին, բայց միայն հայրը։ Ուշացում դարձեք։ Ոչ հրեշտակները գիտեն, ոչ մարդկությունը գիտի, ոչ սերոբենները գիտեն, ոչ քերոբենները գիտեն, չգիտեմ էլ ինչ արածներ կան, ոչ ոք չգիտի, ով է հայրը, ոչ ոք չգիտի, ով է որդին։ Բայց մի բարի օրհնության խոսք ասես Տերը։ Եվ միայն նրանք, ում որ որդին կբացի, կհայտնի։ Այսինքն ոչ հրեշտա, ոչ մեկ չգիտեր, աստված եռամիասնություն է։ Ինչքան են կարդացել Եսայի գրքերը կամ ուրիշ տեղեր։ Ինչպես է, որ չեն հասկացել աստված եռամիասնությունը։ Հենց ծննդոցի սկզբից ցույց է տալիս, մեր պատկերով, մեր նմանությամբ էս մարդ շինենք։ Այդ ովքեր են, մեր են, այսինքն շատ են, օգնակ են, բայց ունեն մեկ պատկեր և մեկ նմանություն։ Գուցե խոսել ենք սրա մասին, գուցե ոմանք ասեն հրեշտակ է դեր գուցե խոսում, բայց հրեշտակը Աստծո պատկերով չի և նմանությամբ մեր պես չի։ Շարունակության մեջ էր Աստված այնպիսի խոսք է ասում, որ բացառվի այլ մեկը, ոչ Աստվածները։ Եվ ասում է, Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով, արու երեքը ստեղծեց նրանց։ Ես մենք Աստված ստեղծեց, ոչ թե Աստված եւ հրեշտակը, կամ Աստված եւ սերոբեն, Աստված եւ որևէ անձ։ Այսինքն այդ մեր կոչվածները բոլորը Աստված էին, հենա դեռ չէր բացահայտվում եռյակ են, բայց մի բան էր հասկացվում, որ երկուսից ավել են, որտեղ եզակի չի հետ է, երկյակի չի, եբրայերեն ունի գոյականի երկյակի թիվը, երկյակի էլ չի, հոգնակի, ոչ մեկ էին, ոչ երկուսի, երկուսից ավել, մի տեղ գնացի, մեկ ասեց, արի, արի, քեզ քո ախպերների մոտ տանեմ,
տարավ Եհովայի վկաների մոտ։ Գնացի մտա, ջոգի, որ չէ, սի մեզանից չի, մեր աղբերը չի, ու անմիջապես հարց են տալիս, ասա ինչ ա, դե ասա, դա մշտական հարցից մեկն է, ես ասում, դե ձեզի հարցով պատասխանեմ, նոր կտակարում ասա ինչ ա, ասես Եհովայ, ասի չէ, այդպես չկա գրած, լեզանով չեն թարգմանել հայերեն իրաց վարիանտները, ասում ամբողջ նոր կտակարում Եհովա բառ չկա, ասեց ուրեմն գրված չան, ասի չէ գրված, Տեր Հիսուս ասում է հայր քո անունով եկա, քո անունը ճանաչեցրի նրանց, եթե չի բացահայտված, ինչպես եղավ, որ Հիսուս այս մասին խոսում է, եւ երրորդը ծննդոցի նման, Հիսուսն ասեց, գնացեք մկրտեք Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, ոչ թե անուններով, ասում են նրանք ունեն մեկ անուն, ասում են ընդունում եք, որ աշակերտները Աստծո կամքը կատարեցին, ասում են այո, ասում են աշակերտները նաև գրված է գործքը, նրանք գնացին եւ մարդկանց մկրտեցին Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ասինքն երրորդության անուն է նաև Հիսուս, Հիսուս, գաղտնիք, Աստված հայտնվեց մարմնում, Հիսուսն էր այդ գաղտնիքը, սակայն մի փոքր էլ պարտականության մասին նայենք ու կշարունակենք, նախ մեկ համար կարդամ ու պարտականության մասին ասում է եվ երբ որ անդրանք մյուս անգամ աշխարհ կմցնե, ասում է եւ երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները, ասինքն եթե հրեշտակները հասկանում են, որ նա պետք է երկրպագվի, անդրանք աշխարհ էր մցնում, ոչ թե չկար նոր պետք է ծնվեր, չէ, կար, բայց պետք է աշխարհ մցվեր, աշխարհ բերվեր, ասում է հրաման է տալիս նրան երկրպագեն Աստծո բոլոր հրեշտակները, ասենք մի գաղտնիք էր հրեշտակների համար, որ չգիտեին, եթե հրաման չլիներ, նրանք Հիսուսին չէին երկրպագի, նրանք չգիտեին մարմնի մեջ լինող մեկին պաշտեն թե չպաշտեն, երկրպագեն թե չերկրպագեն, բայց որպեսզի նրանց համար խշմտանք չլինի, նրանք համարձակվեն երկրպագելու Հիսուսին, հրաման եղավ Աստծուց, ոչ թե խնդրանք, ոչ թե ուղղակի սովորական խոսք, կարող եք երկրպագել, չէ, դες չէ, հրամայում եմ երկրպագեք նրան Հիսուսին Աստծո բոլոր հրեշտակներ, բոլոր անթիվ անհամար, որ հաշիվ չկա նրանց, երկրպագեն նրան Աստծո բոլոր հրեշտակները, ուշացում դարձնում եք, եվ իհարկե սա ինչ էր, հրաման էր, պարտականություն էր հրեշտակների վրա, չէ, որ նրան երկրպագեն, սակայն հիմա ուզում եմ մեր պարտականության որոշ չափով էլ իհարկե եւ ինչպես ասած ծառայության մասին, որ մենք պարտավոր ենք, մեր վրա դրված է հրամանը, մեր վրա եղած հրամանը, իհարկե մեկ առակ ես ուզում եմ հիշեցնեմ, ժամանակի համար չեմ ուզում կարդալ, Մաթեոսի 22-րդ գլխի առաջին խոսքից 14-ում գրված է, որ մի թագավոր մարդ եկավ եւ ինչ արեց, իհարկե խնջույք պատրաստեց, ծառաներին ուղարկեց, ասենք հարսանիք արեց, ծառաներին ուղարկեց հրավիրելու այն մարդկանց, ումը որ ինքը ծրագրել էր, որ գան այդ պահին,
ասմե մարտիկ ճուզեցին նոր տարբեր պատճառներ բռնեցին հետո նորից ուղարկեց նորից չեկան հələ դեռ ոմանք են ասմե ծառանից ոմանք սպանեցին ծեծեցին ոմանք են սպանեցին հիշում եք բայց ասմե թակավն ինչ արեց ասես հարսանիքը պատրաստ է հրավիրվածները արժանի չեն գնացեք բոլորին ու հանդիպեք ճանապարհներին բոլորին կանչեք բայց ինչև այդ ինչ ասում ենա ինչ արեց վրեժ խնդիր եղավ կանչվածներին ովքեր որ մերժեցին գալ վրեժ լուծեց սպանը սատկեցրեց դե ասում ա նրանցից ոչ մեկ չպետք է իմ հաց ուտի իր ծառաներին ծեծողներին սպանողներին ասում սատկեցրեց նրանց էլ ընդհանրապես մերժեց հավիտենական կյանք ունենալու բայց անգամ ասում են երբ որ մտավ հարսնեքամորներին հրավիրվածներին նայելու մեկը տեսավ որ իր հարսանեքից շորեր չի հագել ասի ինչպես մտար այստեղ առանց պատրաստ լինելու կամ կմած պապանձվեց ասի հանեք դրսի խավարը ոտքերն ու ձեռքերը կապեք դրսի խավարը քցեցեք այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտել որտեւ շատերն են կանչված բայց քնչերն են ընտրված ուրեմն ուշացում դարձա մեկին քցեց դրսի խավարը որ այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտել հավիճան որը որ ոչ սպանել էր ոչ էլ ծեծել ի կարևոր չի որ անպամանածառաներին ծեծես սպանես առավել վատ եթե ծեծես սպանեն կամ չարախոսեն ինչպես այսօր շատերը համարցակում են լեզու երկարացնեն տիրոջ տան վրա բայց ինչ արեց դրան էլ պատժեց անկամ որ պատրաստ չէր որտեղ հարսանիք ես գալիս էսի շորերով ես գալիս կանչեք անկամ թակավորը այդ ժամ այդ ժամանակներում գիտեք ինչ էր կամ աստված աստծո նման թակավորը ոչ թե ասում էր գնա քո համար շոր ճարի շորն ինքն էր տալիս որ հագնեն մտնեն հարսանիքի սրա անթիվ շորեր ուներ ուզում է 1000 հոգի կան 10000 հոգի կան ինչքան ուզեն բոլորին նա կարող էր շորով հարսանյաց բավարարել բայց այս մարդը բանի տեղ չի դեր այդ հարսանյաց հագուստ այսինքն դա հոգևոր խորհուրդ ունի աստված չի ասել միայն ով որ հավատացի սենց ընենց որ ոմանք շատերը խախտում են սատանան ասում քեզ ցածքից Տեր ասում նաև գրված է մի փորձի տիրոջ քո աստծուն շատերն ասում են հավատաց բավական է հավատքը մեծ բան է բայց նաև գրված ով որ տիրոջ անուն է կանչում գրված է չէ որ տիրոջ անունը կանչի կփրկվի բայց նաև գրված է որ տիրոջ անունը կանչում է ետ գնա անիրավությունից Տեր ինքը ասեց ով որ տիրոջ անունը կանչում է շատերը կգան ինձ կասեն Տեր կասեմ ձեզ չեմ ճանաչում ամեն կանչողը չի որ պետք է փրկվի նա զուգահեռ խոստն է պետք է վերցնի եւ ասինքն ուշացնում են մեր պարտականությունը մենք լսեցինք վայ մեզ Նոր չենք լսում են, շուտ անց ենք լսել։ Հիսուսն Աստված է, ուզում է թող հիմա ապստամբեն ասեն Աստված չի։ Վայ մեզ, որ չի երկրպագենք։ Առաջին կոնթացի մեկի ինում, անցից անգամ կարդացել եմ էլ չեմ ուզում կարդալ, Աստված մեզ կանչել է իր որդի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվելու։ Կանչ է սա, հարսանիքի է կանչում, հարսանիքի է կանչում, որ փեսային տեսնեն, փեսայի հաղորդակցվեն, հարսին տեսնեն, հիմա Աստված մեզ կանչել է հաղորդակցվելու Տեր Հիսուս Քրիստոսի հետ, վայ մեզ, որ չհաղորդակցվենք նրան, առակը պատահական չէր Աստված, վայ նրան, որ չկանչի չընդունեց, Վայ մեզ, որ չընդունենք կանչը, հաղորդակցվելու Քրիստոսին։ Հիմա ոմանք ընկած են, կշռում են։
Քիչ է գրված գուցե որ Հիսուսին աղոթել մարդը ասում է գիրքը չգիտի բնդում է ասում է ընդհանրապես չկա իբր թե Հիսուսին պետք է աղոթել կամ երկրպագել ասում կա երկու երեք վկայություն անգամ Աստված ասում է պետք է հաստատվի եւ կատարվի մի քանի վկայություն կարդա որ ապացում է Հիսուսն Աստված է եւ Աստված հայրը հրամայում է նրան երկրպագել Փիլիպեցի երկրորդ գլխում ասում է որտեւ նա խոնարհվեց, ծառայեց այդ բան կակավ եւ այլ Աստված նրան մի անուն շնորհ որ ամեն անունից բարձր է որ նա անունի առաջ ծնկի կան ամեն արարածներ երկնքում երկրի վրա եւ երկրի տակ լինողն է հետո շարունակեցի հիշում եք եւ ամեն լեզու նրան դավանե որ Տեր է Հիսուսը հայր Աստծո փառքի համար Yahve ye. Hayır asu parki hamar. Yev amen lez davane kançi niran. Kançeli inçe. Ağot ke. Asta zramayeli amen zuk tırvek Hisusin ağot karek. Hele ştak ne? Niran yerker pagek. Yerker pagusun miyan mi kani marmanov kam. Okevar marmanov tekus. Ձևական բաներ չեն նրան փառաբանություն, խոսք, աղոթք գողություն է մատուցվում նրան։ Կամ Պողոս ասեց, ես հիվանդ էի Տիրոջը Հիսուսին, թեմա տեքստում ասում է Հիսուսն է այդ Տերը։ Աղոթք արեցի, որ այս հիվանդությունը ինձանից վերցնի, աղաչեցի։ Տերը ասեց, իմ շնորհքը քեզ բավե, որտեվ իմ զորությունը տկարության մեջ է կատարվում Պողոս աղոթեց Հիսուսին խոսեց Հիսուսի հետ երբ որ Տերը երևաց երկնքից ասաց ի՞նչ ես ուզում անեմ Տեր սա աղոթք է եւ այլ իսկ ոմանք դիքը չիմանալու մի հատ գլուխները ճղղերով պնդում են որ սուրբ գրքում չկա որ պատվիրան կամ որևէ հատված ցույց տվեք իր այդ քարոզի տակ էր կոմենտարիաները փակելա որ ոչ մեկ իրան խայտառակ չանի ինքը ասում ինքը լսում բայց գիտեք ինչ է նշանակում հիմա մեր կարդա մի հատված ու տեսեք մեր պարտականությունը շարունակում եմ այն հատված որ ասում է հեշտագներին ասած երկրպագեն նրան բոլոր աստու հրեշտակները աստու բոլոր հրեշտակները բայց հրեշտակների համար ասում են նա իր հրեշտակների հոգիներ արա եւ իր պաշտոնյաները կրակի բոց բայց որդուն ասում է քո աթոռը ով աստված մինչև հավիտյանս հավիտյանս քո թակավության գավազանը ուղղության գավազանը սիրեցիր արդարություն եւ ատեցիր անոնցունը Սրա համար օծեց քեզ, ով Աստված, քո Աստվածը, ուրախության յուղով։ Տեսնում եք, համ Հիսուսին որդուն, մարգարություն մեջ ասում է, համ որդուն է ասում, Աստված, քո Աստվածը։ Որդի Աստված, հայր Աստվածը քեզ օծեց։ Ընդեղ էլ ասում է, նորից, քո աթոռն ով Աստված, որդուն է ասում, ինչով Ավիծյանը, երկրորդ անգամ Հիսուս անվանում է Աստված, ոմանք ասում է, Սատանան էլ կոչվում է Աստված, ասում մոլորվածներ։ Ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը։ Դա ասում է այս աշխարհի Աստվածը։ Այսինքն աշխարհն է նրան շփոթել Աստծո դերում դրել երկրպագում է, բայց Աստծո կողմից Հիսուսը անվանվում է Աստված, հոր կողմից։ Եվ ասում է, քո Աստված ոչ քեզ ավելի քո ընկերներին ուրախության յուղով։ Եվ դու ով Տեր, ի սկզբնե, այսինքն որդու համար է ասում։ Այսինքն ի՞նչ է ասում։ Դու ով Տեր, որդու ուղված աստվածային բառով, հայերենում բոլոր բառերը Տերը ռուսերենում միշտ տարբեր են, այսինքն կա խազյային, կա գասպոդին, կա գասպոդ եւ այլ։ Այդտեղ եբրայերենը դա տարբեր են աստուն ուղված։ Այստեղ աստուն ուղված Տեր բառն է օգտագործված։
Եվ ասում է, ով դե իր սկզբանը երկիր հիմնեցին եւ երկինքները քո ձեռքի գործն են։ Նրանք կորչեն, բայց դու կենաս կմնաս եւ ամենը ձորձի պես կմաշվեն եւ վերարկուի պես կգալարես նրանց եւ կփոխվին, բայց դու նույնն ես եւ քո տաները չեն պակասում եւ հեշտագն հետո ասում եւ հեշտագն ո՞ին երբևից ասեց իմ աշկոմ ընստի միջով քո ճշտամնի ոտների պատվանդան դնեմ եւ շարունակում է Այսինքն, գիտեք ինչ, բավական է, որ մեզ հայտնություն է եղել, Հիսուսն Աստված է, եթե մեկը Աստված է, դու պարտական ես նրան երկրպագելու և աղոթելու։ Թո ոչ մեկ մեզ բան չասի, եթե Աստված, ուրեմն երկրպագելի և աղոթ, խնդրված նրան մատուցել։ Իհարկե կշարունակեմ ավելի այս գաղտնիքը, որ Հիսուսին կամաց-կամաց բացահայտում է, գիտեք ինչ գաղտնիք է, հետաքրքիր մի քանի բառով ասեմ ու հլը կշանակենք։ Երբ որ Հիսուս աշխարհ գա, որպես մարդու, որդի մարդու մարմնով, ոչ մեկ չէր ընդունի նրան Աստված։ Եվ եթե ասեին Աստված է, ինչ կանեին, ասում ենք քարկոծեին, որպես կռապաշտ։ Դրա համար Աստված գիտի ինչպես մարդկանց շահի, որպեսզի չգայթակղվեն և չկորսվեն, Աստված չէր վախենում, ոչ էլ Հիսուսն էր վախենում, բայց մարդկանց շահելու համար կամաց, կամաց մենք տեսնում ենք սկզբից Աստված, Աստծո որդին, Աստծո օծյալը, Աստված, կամաց, կամաց տեսնում ենք Պողոսը ինչ իմաստությամբ գալիս է այն հատվածին, որ Հիսուսն Աստված է, ինչպես Հովհաննես ասաց, նա է ճշմարիտ Աստվածը և հավիտենական կյանք Աստծո որդի Տեր Հիսուս Քրիստոսը։ Սա բավական չի, որ նրան պետք է աղոթել։ Կամ ոմանք ասում են Հայր Աստված Բենիին է, ինչպես ասում է իր գրքում բարելի Սուրբ Հոգի գրքում։ Հիսուսը երկնքում, Հայրը երկնքում, միայն Սուրբ Հոգին ասել։ Ասենք այս մարդը Աստծուն չի ճանաչում, Աստված երկնքում է, որն է, Աստված ամենուրեք է, նա աթոռը երկնքում է։ Հիսուսը սխալ ասեց, որ ամեն օր ձեզ հետ եմ ինչո աշխարհի վերջը։ Այո, իր անձը երկնքում է, սակայն ամեն ուրեք է միևնույն ժամանակ։ Նա Աստծուն էլ է զրկում, Աստված լինելուց, Հայր Աստծուն, Հիսուսին էլ, երկնքում, ոնց թե, Աստված ասում է, ամեն ուրեք եմ, ուր էլ գնաց, ես այդտեղ եմ։ Երբ որ եկել էր Հայաստան, մարդիկ են նստած ծափարում են իր մոլորությանը, նորից կրկնում է, որ այդ մարդկանց համար, որ զղջան այդ մեղքը իրանց վրից գնա։ Ասում է Սուրբ Հոգին, Հիսուսի նման է, սակայն անսահմանափակ։ Այսինքն, բայց խոսքով ասում է, Հիսուսն Աստված է, ստում է, դա քող է։ Եթե Աստված է, ինչպես ես ասում, Հիսուսը սահմանափակ է։ Աստված անսահմանափակ է, սահմանափակ Աստված չկա։ Եթե դու նրան Աստվածս համարում, չկա սահմանափակ Աստված։ Եվ ոչ թե միայն ինքը, նրանց բեթարներին եմ տեսել։ Գրքերով, ֆիլմերով, ու ամեն ինչով այդ սուտն են ուզում հաստատել։ Սա նշանակում է մշտնջենական զոհը հանելու ժամանակներն է։ Վայն նրան, ովը սուտ ուսմունքների հետից գնաց, ուխտազանց կհամարվեն և դատապարտելի։ Երեմ Դանիելի մարգարեության մեջ ասում, բայց իրենց Աստծուն ճանաչողները պետք է զորանան և գործեն։ Ուրեմն աղոթք անենք, որոշ չափով նաև խոսեցի մեր պարտականության մասին, որ մենք պետք է նրան աղոթենք, նրան պետք է երկրպագենք։ Աստծո գաղտնիքը բացվել է սուրբերի համար։ Աստված ձեզ օրհնի։ Քրիստոսի գաղտնիքը, չի ասել, խորհուրդը, որ է Քրիստոս։ Ոնցած բաժինների մեջ կարդացել եմ։ Աստծո գաղտնիքը կամ խորհուրդը, որ է Քրիստոս։ Գաղտնիքը բացվեց այն անձը, որ չէին իմանում, ով է
բացվեց Քրիստոսի ավետարանով աշխարհին։ Աստված հայտնեց մարմնում երկրպագելի, պաշտելի, փառավորության արժանի, սիրո արժանի Աստված։ Աղոթք անենք։